շատ է վերջերս խոսվում իրական եւ պատմական Հայաստանի մասին, դեռ Վանո Սիրադեղյան բանվերից։ Իրականում ես կարծում եմ այստեղ հակասություն չկա, որտեւ պատմական Հայաստանը ժամանակին եղել է իրական։ Նա տարբերվում է իրական Հայաստանից նրանով, որ այնտեղ մարդ չկա։ Իրական, կարծում եմ, հակասությունը դա իրական եւ երևակայական Հայաստանի միջեւ է։ Ո՞րն է այդ երևակայական? Երևակայականը այն է, որ կապ չունի իրականի հետ։ Դու քո համար երևակայել ես, որ քո Հայաստանը պետք է լինի այսպիսին, քո ժողովուրդը պետք է լինի այսպիսին, հայը պետք է լինի այսպիսին, մտավորականը պիտի լինի այսպիսին։ Դու արդեն ունես ինչ-որ գրված ռեցեպտներ, թե ինչ պիտի լինի։ Եվ երբ որ դա չի համապատասխանում իրականությանը, դու ահավոր ողբերգություն ես ապրում։ Բայց քեզ ով էր ասում, որ դու երևակայես, որ դու կտրված լինես մարդուց։ Մարդը ունի բազմաթիվ եւ դրական կողմեր, եւ բացասական կողմեր, եւ սիրում է ծիծաղել, եւ տեղ եկած տեղը լաց է լինում, նա մարդ է, դրանով է նա հետաքրքիր։